Բարև բոլորին, սա Կոճակ Պոդքասթն է սերիալների, անիմեների, գրքերի ու ինչի մասին ասես։ Այս պոդքասթում յուր կարող է լինել ցանկացած ով ուզում է իր սիրելի անիմեի, սերիալի, գրքի կամ ինչի մասին ասես քննարկել։ Ողջույն, ես Արծվիկն եմ, դուք դիտում կամ լսում եք Կոճակ Պոդքասթը։ Այսօր մենք կխոսենք Ավատար ֆիլմի մասին, որին շատերը սպասել են մոտ 13 տարի։ Եվ այդ հարցում ինձ կօգնեն Նոյը, Ռոզան և Ռաֆին, բոլորս նայել ենք կինոթատրոններում ֆիլմը ու կուզեմ ձեր տպավորությունների մասին մի փոքր խոսենք։ Գեք առաջինը ես ասեմ, որտեվ մինչև սկսելը ոնց հասկացա, ամենալավ տպավորությունները իմ մոտ էր։ Նախ եւ առաջ շեշտեմ, որ տեսել էի առաջին մասը լի մեծ էկրանին, ոչ թե կինոթատրոնում իհարկե, այն ժամանակ փոքր էինք, տնեցիք մեզ փող չէին տալի, որ գնանք կինո նայելու։ 12 տարեկանում սենց մեծ էկրանն էինք գտել մեր ընկերներից մեկի տանը, ոնտեղ ինտերնետով նայել ենք պիրացկի տարբերակով ու հիանում ենք, թե ինչ բնություն կարա ստեղծվի համակարգչային գրաֆիկայի միջոցով, ու դա մի հատ մեծ ռևոլյուցիա էր այդ ժամանակահատվածի համար։ Մենք շատ ենք խաղեր խաղացել, այնտեղ դինոզավրերով, բաներով, Պարկ Յուրսկվա պիրուդը, այդ կինոն ենք նայելու, ինքը բնական տարածքներում է նկարած կադրերը, Պարկ Յուրսկվա պիրուդը, իսկ Ավատարը լրիվ ստուդիայում նկարահանած ֆիլմը, ու մեր համար այն զարմանալի էր, ոնց կարան այս ձևի հրաշք սարքեն։ Եվ ես մասնակցությամբ ծրագրավորող եմ եւ շատ անգամ հետեվել եմ խաղեր բաներ ստեղծող կազմակերպություններին, ովքեր ստեղծում են ջրի էֆեկտը, որը աշխարհում ամենադժվար խնդիրներից մեկն է ջրի տեսք ստանալու համար, մեծ ֆունկցիաներ, մեծ հաշվարկներ է պետք, ու դրա պատճառով բարթանում է ամբողջ պրոցեսը, մինչև ռենդերը լինում, բանը անում, օրինակ մի 5 րոպեանոց վիդեոն կարող է մի երկու շաբաթ տևի ռենդեր անելու համար։ Իսկ իրանց մոտ ստացվել է մի հատ հրաշալի պրոցեսի արդյունք, այս ջրի ճամփան, ասենց ասած հայերեն, Ավատարը ջրի ճամփան, դոմա շատ լավ տպավորություն եմ ստացել այս մի տարբերակից, իհարկե մնացած հարցերի շուրջ կխոսանք։ Կինոկրիտիկները հիմնականում այդպես էլ ասում էին, որ տեխնիկական առումով շատ-շատ սիրուն ֆիլմ է եղել, հատկապես երբ որ կինոթատրոնում էինք նայում ու 3D տարբերակով, իրոք շատ-շատ սիրուն էր, բայց սցենարային առումով կային շատ բացեր։ Լրիվ համաձայն եմ, 13 տարի սպասել ու տեսնել սա, այդ մի քիչ այն չէր։ Գուցե 2 տարի հետո ավելի արդարացված կլիներ ունենալ այս տարբերակը, այսինքն 2009-ին էր, եթե թե 8-ին էր դուրս եկել, 9-ին, հա, 2011-ին գուցե նորմալ լիներ նայել այս տեսքով այն ֆիլմը, որ մենք ունենք։ Ես կարծում եմ այդ ժամանակ էլ նորմալ չէր։ Այն ժամանակ, քանի որ սպեցիֆիկները այդքան էլ շատ-շատ չէին ու նման տեխնիկական լուծումները նորարարություն էին, ամեն դեպքում Ավատարը, երբ որ լույս տեսավ, ինքը հենց հայտնի դարձավ այդ նորարարական լուծումներով։ Այդ ջրի էֆեկտներ, չգիտեմ, բնության էֆեկտներ շատ սիրուն։ Սիրուն է որպես ֆիլմ, բայց եթե ես ուզենայի նայեի բնության մասին ինչ-որ հոլովակ կամ նյութ, ես կմիացնեի National Geographic-ը եւ պարզապես կնայեի ինչ-որ, չգիտեմ, հաղորդում հոլովակ բնության մասին։ Բայց այդտեղ կապույտ մարդիկ չէին լինի։ Հա, դե բայց առանձնապես ոչ մի բան չէր փոխում այդ իմաստով։ Ամեն դեպքում նույն, չգիտեմ, սփոյլերներ եթե կարելի է անենք, հերոսների ներկայացվածությունը, հերոսներից մեկի մահը, ինքը ոնց որ փորձում է արդյունք քամի, բայց այդ արդյունքն էլ տենց չի քամվում ըստ էության։ Ես այդքան էլ հիացած չեմ, ես ինքս ոչ մի սպասելիքներով չէի գնում նայելու, առանձնապես մեծ տպավորություններ չունեի եւ ուղղակի կտրեի կթափեի մոտավորապես 1.5 ժամ, որովհետև այդքան սպասացնել կինոթատրոնում, այդքան սպասել ինչ-որ հետաքրքիր բան, այդքան նայել, թե ինչքան են լողալ սովորեցնում, կետեր, չգիտեմ, ջուր, հա, դա հոգնեցնող է։ Իմ մոտ էլ են տպավորություններ, որ Քեմերոնը ուզեցել է ուղղակի ցույց տա այդ աշխարհը, բայց հասկացել է, որ ոչ ոք ուղղակի աշխարհը տեսնելու համար չի գնա 3 ժամ նստի կինոթատրոն ու ասել՝ լավ եկեք միաց սյուժե մտցնեմ մեջը, որ գոնե մարդիկ մի քիչ հետաքրքրվեն։ Դե հա, բայց դա սյուժե անվանելը ճիշտն ասած։ Դե երրորդում էլ կրակնա ցույց տալու, պատկերացնում եմ 3.5 ժամ էլ հիմա էլ երևի կրակի աշխարհն են տեսնելու, կրակի մարդիկ էին ասում, թե ինչ էին ասում։ Այդ ացիլկայը մուլտիկին, եթե չեմ սխալվում, Ավատարի մուլտ սերիալին ացիլկա, այնտեղ ուղղակի կապուտ մարդիկ չկան, չգիտեմ,
ինչի են որոշել, որ մեկը մյուսի հետ կապ ունի, ինչի են մեկը մյուսի հետ խառնե։ Դե առաջին ֆիլմում կապույտ էին դրա համար։ Հա, շարունակում ենք կապույտ տրադիցիան։ Հա, չէ, ուղղակի նկատում եմ, եթե ացիլկա կամ ինչ որ տենց։ Իմ կարծիքով ուղղակի կոպի պատճառը, որ Քեմերոնը միշտ կապույտ գույնը շատ սիրել է ու իր բոլոր ֆիլմերում էլ այդ կապույտը գերակայում էր, ու հենց ավատար կերպարին ու իդեպես մասին էլ երևի կխոսենք, թե ինչի համար ընդհանրապես ավատար, ինչի համար իր անունը ավատար ու ինչ կապ ունի մեր Facebook-ի պրոֆիլների ավատարների հետ, ինչ կարծիք ունենք այդ մասին, մի հատ որ ասեք, ես էլ իմ կարծիքը կասեմ։ Կարող է մարդու դիմակցերի հետ կապ ունի։ Հա, ոնց որ ես մտածում էի, որ ավատար մենք որ ասում ենք, միշտ ինչ-որ սիրուն ֆոտո է, որը մենք դնում ենք մեր պրոֆիլերում, հաստատ միշտ դնում ենք այն նկարը, որտեղ մենք լավն ենք դուրս եկել, սիրուն ենք դուրս եկել, ու հենց Ջեյքն էլ, երբ որ մտնում է ավատարի մարմնի մեջ, ինքը լրիվ փոփոխվում է ու գնում է իր ավելի սիրուն, ավելի լավ մարմնի մեջ, ու հենց երևի այդ պատճառով է ավատար անվան հետ կապված կամ հենց այդ պրոյեկտների հետ կապված, ես չգիտեմ, չեմ գտել ուրիշ պատճառ, թե ինչ համար են ընդհանրապես իրենց ավատար կոչել։ Որպես ներկայացուցիչ երևի, որովհետև համատական տանելով ավատար ահանգի պատմությունը, այնտեղ ավատար կոչվում է։ Այդ հենց մուլտսերիալ։ Հա, մուլտսերիալի հետ կապված։ Դա շատ հինա, եթե չեմ սխալվում։ Ավատարները, իրանք 4 տարեկներին տիրապետող կախարդներն են, կախարդ հրաշագործներ, կախարդներն են։ Կրակ ջուր։ Հա, կրակ ջուր հող քամի, ու իրանք սերնդե սերունդ վերածնվում են անցնելով նոր մարդու կերպարանքի մեջ, նոր մարդու մեջ են անցնում ու արդեն ներկայանում են որպես այդ 4 տարերքին տիրապետող անձնավորություն։ Այդտեղից է գալիս ավատար բառը ու կարծում եմ, եթե անկեղծ չեմ ստուգել, ստուգաբանությունը խիա հենց ավատարը հենց այդտեղից գալիս, թե ուրիշ տեղից է վերցված, ներդրված այդ մուլտֆիլմի մեջ, բայց կարծում եմ դա է հենց պատճառը, որպես ներկայանալիքն է, ինքը ներկայանում է որպես այդ մարդը, նույն ձև էլ զինվորականը, ով որ սարքերի միջոցով, տեխնոլոգիաների միջոցով ներկայանում է որպես այդ կապույտ պանդորացու կերպարանք։ Ահա, ու գլորիչի հետ կապած, որ ասացիր, նույն գեներալը չի, ինքը ուներ հիշողությունները, ու իդեպ ես որ նայում էի, սկսեցի նայել, ես սենց իմ մոտ չէի հասկանում ինչ է ընդհանրապես կատարվում, որովհետև հիշում էի, որ մահացել է, բայց թե ոնց եկա, որովհետև այդ պահը իմ կրծքով այդքան էլ լավ չէին ներկայացրել, հետո պետք է հետո ես էլի հասկանում ով է, ինչ է։ Հաշվի չի առել, որ այդքան տարի անց։ Ну, հետո դե հաշվի չի առել, որ մենք երեխա ենք եղել այդ նայելուց, իսկ հիմա։ Գիտես, հետո էլի ես վերանայում, բայց մենքը ինչ որ լավ չէր ներկայացված։ Հետո նույն բացասական հերոսը երկրորդ անգամ, այդ մի քիչ չի ուտվում կոպիտ ասած։ Բայց ես նույն բացասական հերոսներ ինքը որպես ավատար կերպարը։ Ինքը նույններ ունենալով որոշակի այլ, չգիտեմ, ադապտացված, չէ, ափդեյթ եղած վերշներ ավելի։ Ինչ որ ավելի։ Դե հա, բայց եթե տենց ափդեյթով նայենք, ափդեյթ երեղը մենակ իրա տեսք, այսինքն որպես այդպեսին ինքը առաջինում էլ է այտենց մռազ, հա, ռուսերեն ասած մռազա, որովհետև ինքը կարմա պայտակ բարի խաղա եւ այլն բաներ համոզի, բայց մենք այտենց ֆուլ տենում ենք իրա մռազ կերպարը, միևնույնն է, ուղղակի իրա տեսքն է փոխված, իմ պատկերացմամբ դա է, ուղղակի ես գիտեմ, որ ավելի հետաքրքիր բան կարելի էր մտածել, քան նույն պերսոնաժին վերել ուրիշ տեսքով դնել։ Համենցենեմ, օրինակ շատ լավ կլիներ, եթե մեսրության տալիս, որ կետերից ինչ-որ հեղուկ էին վերցնում, որը շատ-շատ թանկ էր եւ այլն եւ այլն։ Այս անապտանյումի մասին մոռանում են։ Հա, հա, եթե ուզում ասեի, որ ուր կորավ այդ թանկարժեք քարը, դա եկավ փոփոխելու էս կետերի հեղուկը, ու եթե պատմությունը տանային նրանով, որ հենց այդ կետերի համար են գնում սպանում եւ այլն, գուցե մի փոքր ավելի լավ լիներ, բայց այս դեպքում, երբ որ դրուք մակտոյա դարձել, հա, Ջեյքը ու բոլորին հավաքել ամենտեղ ու ինչ որ հին զլադեյա գալիս, որի համար ինքը ուղակի թողնում գնում աթողնելով իր մարդկանց, այդ վաբշա абսուրդ է, այդ ընդհանրապես լիդերի բան չի, էլի, ասենք թողում ես կոտունը ու գնում ես, պրոստ դակ գնում ես ու դա, եթե չթողեր ինքը այդ ամբողջ ցեղին վերացնելու էր իր ներկայությամբ բարձր, բայց ինքը այն մյուս ցեղին մտանգեց, ոչ միայն այն մյուս ցեղին, այդ շուրջ բոլորը գտնվող մնացած ցեղին, եթե անկեղծ ես այդ սցենարի մեջ չեմ հասկացել, ընդհանրապես չհասկացա ինչ կապ ունի իրա փախնելը այն մարդկանց բրկելու հետ, լավ, հասկանում եմ, որ իր հետևից է ոնց որ այդ ախոտան, հա, այսպես ասած, բայց եթե իրան խփեն, օրինակ եթե իրան սպանեն,
դե հաջորդը կլինեն նրանք, այսինքն լոգիկայի տեսանկյունից չեմ հասկանում։ Դե ինքը Ջեյքը մտածում էր, որ գլորիչը հենց իր, ճիշտ է։ Հենց իր հետևից է գնում։ Իր հետևից եւ իր ընտանիքի հետից է։ Հա, բայց ամեն դեպքում լավ հերոսը, մենք սովոր ենք, չէ՞, որ հերոսները առերեսվում են խնդիրների հետ եւ չեն փախնում խնդիրներից, այդպես իր օրինակով ինքը լավ օրինակ չի ցույց տալիս իր քայլով ըստ էության ֆիլմում։ Այսինքն փախնել, վախենալ եւ ոչ թե առերեսվել խնդրին։ Այստեղ ոնց որ առաջի ֆիլմի իր բոլոր հերոսությունները զրոյան են քո աչքի առաջ։ Լավ համաձայն եմ, ու ինձ որ հարցնում էին, ես միշտ ինչ դիտել եմ, ասում եմ, որ առաջին ավատարին շատ ավելի շատ ադուր եկել, որովհետեւ այնտեղ այնպես չի սցենարային առումով լավն է, բայց այս բնականաբար ավելի վատն էր, բայց ամեն դեպքում Ջեյքի կերպարը այնտեղ շատ ավելի լավ էին ներկայացրել ու Նեյթիրիի կերպարը նույնպես, իսկ այստեղ իրենց ուղղակի ոնց էր հանել էին։ Մենք ես բան ասեմ, իրականում կարելի է զուգահեռներ տանել այդ նախորդ ավատարի ու այս ավատարի Ջեյքերի միջև, բայց ասեմ ինչի, որտեղ այնտեղ փաստացի Ջեյքը թողում է իր մարդ տեսակը գալիս դառնում է ավատար։ Հիմա ինքը գալիս է որպես ավատար, ու այդտեղ դա մեր համար հերոսություն է նայվում, որտեղ այդտեղ մարդիկ շատ վատ ֆոնին են ներկայացված, այսինքն ցույց են տալիս որ մարդիկ եկել են, ավիրում են եւ այլն, բայց ամեն դեպքում ինքը ոնց որ այդտեղ դրական ֆոնի վրա է նայվում, որտեղ մենք վատն ենք, իրանք լավն են։ Գալիս դառնում է ավատար, այդտեղ էլ ցույց են տալիս որ ինքը թողում է իր ցեղը ու գնում է դառնում է այդ ջրային ավատարներից ինչ որ մեկը։ Ու շատ անհասկանալի կերպար ենք իմ համար դառնում, ինքը իմ համար էլ գերոյ չի, չեմ հասկանում ինքը ով այլ է դեր տալիսելի։ Եկեք մի հատ փաստել ֆիքսենք, որ ինքը առաջին մասում չուներ կորցնելու բան, բացի իհարկե այդ նոր ստացված մարմինը։ Ինչի՞ չուներ, մարդը իր մարդ կերպարը թողում է։ Սենց թե նենց ինքը երկրում արդեն կիսած թողած էր, ինքը ապրում էր մի հատ փախած կյանքով։ Հա, բայց դա էլ իրան։ Իսկ այստեղ արդեն ընդրում է, որ ինքը պետք է լինի այդ կերպարի մեջ, հետո երբ որ իրան արդեն այդտեղ դե փաստացի դավաճան են փորձակելու, ինքը դառնում է արդեն դառնում ավատար։ Բայց այստեղ ինչի է թողնում գնում, դա չեմ հասկանում, որտեղ այստեղ իրան դավաճան չեն անում, այստեղ իրան ռեկավարը, քանի որ այս մասում ինքը արդեն կորցնելու բան ուներ, ընտանիք ուներ, սիրած կին եւ երեխաներ, որպես ընտանիքի հայր են ես նոր ոչ թե այս հատվածում ինքը ավելի շատ ընտանիքի հոր կերպարն է, բայց հետապնդման մեջ հա ընտանիքի հոր կերպար, ով որ իր երեխաներին վերաբերվում է որպես ինքը իր երեխաների գեներալն է, իմ մոտ այդ տպավորությունն է, պարտեր կաննել չգիտեմ, ոչ մի էմոցիոնալ ասում ես որ ընտանիքի հայրը հայրային որպես ցույց տալիս, մի քիչ դիսոնանսալի առաջանում, որովհետև ինքը պետքա իր ընտանիքին պաշտպանել, բայց այստեղ ուղղակի գալիս եմ, որ Քեմերոնին ուղղակի պետք էր ինչ որ բան անել, ինչ որ բան մտածել, որ հաներ այդ ընտանիքին, տաներ ջրի աշխարհ ու ցույց տար այդ ջրի աշխարհը, ինչը ինքը արեց ու բացարձակ որպես սցենարային գծով այդ արդարացված չէր, դրա համար էլ մենք հիմա այսքան քննարկումներ ենք էլի։ Ես կինոն նայելուց հետո իմ համար ավատարը ոբշե պրիմիտիվ դա բան դառա, որովհետև իմ մտնես պատճառն որ երրորդի մեջ է տանելու հակրակի աշխարհ, այն մյուսն տանելու է արդեն որն է մնում հողը, հա հողի աշխարհներից միտեից կամո աշխարհն էլ կծնվի ու հինգերորդի մեջ այդ բոլոր աշխարհները ոնց որ մուլ սերիալի մեջ է իրար հետ կբախվեն, վերջ։ Ինչ որ արդեն մենes պատճառն որ ես մինչև հինգերորդը տեսա ինչա լինելու ու պլյուս այդ երկար ձգձգած բաները, հա այսինքն չկա այդ էֆեկտը որ մի հատ կես կինոն բան անում էլի ուշքի է վերում, այն որ կինոթատրոնում նստած նայում ես, արդեն ես քեսից հոգնում ես, չկա այդ էֆեկտը որ քես չափալախում ա ֆիլմը, որ դու ուշքի գաս էլի նայես, արդեն այն որ վերջի ժամը քեսը հա ռոզիա ասած կարելի է պրոստը կտրել ու ես այդքան էլ համաձայն չեմ, ես օրինակ որ նայում եի բացարձակ չեմ հոգնել, որովհետև այդ էֆեկտները որ կար, այդ կրիվները, կետերի կրիվները եւ այլն, բայց դրանք ակտուալ էին այն ժամանակ, բայց հիմա էլ իրանք շատ-շատ սիրուն էր այդ ամենը ներկայացված, ասենք, չգիտեմ, երբ որ այն կետը մեծ դուրս է գալիս կրվելու, ես վա՜ու, սենց է եղել, չնայած էլ ինչ որ բացեր կային, բայց մեկը վիզուալ առումով քեզ պահում էր ու ինքան թթ նայում էր։ Ես 3 ժամ կետերը գիտես ինձ ինչա իշ ասում, որ բանը, չգիտեմ, նայում ես Marvel։ Հա։ Ահա։ Ենի որ կանում են այդ վերջի կռիվն է բանման, դեթեր ինձ են մեծ բաներ են իշոս, չգիտեմ դրանց ոնց են ասում, ճիշտ ասած չեմ իշոս, այն մեծ զզվելի բաները որ թռնում են, այ դրանք են իշոս, դաժե շարժվելու ձևը, էֆեկտը, դրա համար եմ ասում, եթե սպեց էֆեկտների վրա գնա,
հիմա սպեցիֆիկներով էլ չես զարմացնի մարդկանց, որովհետև այն ժամանակ, եթե դա 2012 ֆիլմն էլ է ինքը նկարել, թե չէ, թե Նոլանն է նկարել, չեմ հիշում ով է նկարել, բայց 2012 ֆիլմը պոստապոկալիպտիկի ֆիլմ է, այնտեղ էլ սպեցիֆիկները վաու է, բայց այնտեղ սցենարն էլ է շատ լավ, ու այդ ֆիլմը մինչև այսօր նայվում, անընդհատ նայում եմ ու անընդհատ նայվում է, որովհետև սցենարը քեզ դրայվի մեջ է պահում, քեզ անընդհատ հետաքրքիր է, թե հետո ինչ արնելու։ Իսկ այստեղ սաղ շեշտը դրած է նրա վրա, վաու, սիրուն է բան։ Պարզա, որ մեկը մեռնելու է, որովհետև մի 8 հատ պերսոնաժ եթե բերում ես ու մի ֆիլմի մեջ մի անգամից մտցնում ես, ու ոչ մեկի ստորին չես բացահայտում, նենց ոնց որ սիրես, կապվես, ինչ-որ էմոցիոնալ կապ ստեղծվի տվյալ հերոսի հետ, հա, Ջեյքի հետ մի քիչ էմոցիոնալ կապ առաջի ավատարում ստացանք, ունեցանք, հասկացանք, բայց լցնել այսքան լրիվ տարբեր երեխաներ, ու պլյուս այդ հարաբերությունները Ջեյքի հետ այդ երեխաների, ոչ մի սեր ես չեմ զգում, ավելի շատ, չգիտեմ, հնազանդություն, վախ, հա, պարտականություն, բայց չէ որ ծնողը տենց չպիտի լինի ու տենց վատ օրինակ է, որպես հա դու լիդեր ես, օքեյ, դու ղեկավար ես մի ցեղի, բայց դու էլ ղեկավար չես, ի դեպ, էլի։ Հա, ու դու արդեն ղեկավար չես, բայց ըստ էության փաստորեն դու շատ վատ ծնող ես նաև ղեկո երեխաների համար, որովհետև քո երեխաները վախենում են քեզնից, հարգանքը եւ վախը պետքա տարբերակել։ Ու եթե առաջ գնաս, եթե առաջ իրենք որպես գեներալ հարգում էին իրենց հորը, երբ որ հայրը թողած փախավ գնաց, ինչ օրինակ էր ցույց տալիս, հատկապես երբ որ օրինակ, չգիտեմ, իր տան սխալ բան չէր արել, ինքը միևնույն է, իր տղային էր բան ասում, որովհետև գիտեք ոնց, իրանք հիմա եկել են, այդ մարդկանց մոտ են մնում, այդ մարդկանց չպետք է նեղացնեն։ Այդ օքեյ չէ։ Հասիկ կոչվածը։ Հա, որովհետև ոնց որ Ջեյքին, Ջեյքը դարձել էր վտրս Ստիպյանի պերսոնաժ, որ ոչ մի բան չէր անում։ Իմ համար ինքը ոչ մի բան չի արել, նույնիսկ Գլորիչի հետ վերջին կռվի ժամանակ ինքը հայ-հայը մահանում էր, եթե չլներ իր տղան, ու ինքը միջև վերջ ուրիշ անունը, մյուս տղայի անունով էր կոչվում, ու ես սենց ինձ պատկերացնում էի այդ տղայի դերում շատ-շատ ահավոր էր, որպես ծնող ինքը իր պատասխանատվությունը չկատարեց, ինձ թողնել են բոլոր Ջեյքի ֆանատները, ես Ջեյքի առաջին ավատարի ֆանատ եմ, բայց ամեն դեպքում ինքը ոչ գեներալի պարտականությունները կատարեց, ոչ ամուսնու, ոչ հոր, ուղղակի փախավ, մնացածին էլ այդքան կողքի ժողովուրդները ինչ մեղք ունեին, որ ինքը եկել է այդտեղ, ահա որ էր։ Իսկ ավատարը ստեղ ֆան բազա ունի։ Չեմ կարծում, չէ։ Չէ, չէ, ոնց։ Հաստատ։ Որտեղ ես չեմ հասկանում այդ ֆիլմը։ Ֆենոմենը հասկանում եմ այն ժամանակ, բայց որ հիմա արդեն 2 միլիարդից ավել է հավաքի այդ ֆիլմը, դա իմ համար պրոստը աբսուրդ է, դա նշանակում է, որ մարդիկ երևի ֆիլմի մեջ ոչ մի բան էլ չեն մանգալի, իրենց պրոստը կարելի է պես ցույց տալ, որ վայ փուչիկները տրակեցին, չգիտեմ, մեկին խփեցին ջրի մեջ, ջրի մեջ էս ինչ էր տրնում։ Հա, ու վերջ, իրանց համար ֆիլմը դարավ վաու։ Ոտես չկամ Քեմերոնի անունն է տենց զուտ բարձրացնում այդ ֆիլմը, բայց անկեղծ ոչ մի։ Երբեք երկրորդ անգամ չեմ նայ։ Ինչո՞ւ շղթայ է երևի սկսվել իմ կարծիքով, որովհետև մարդիկ նայում են ու իրենց իրոք դուր գալիս հենց սպեցիֆիկների հետ կապված, ու ասում են, մնացածը գնում նայում են, ես մի քանի հայ գրող, հայ օգտատերների գրառումներ, որ կարդում էի, հիմնականում բոլորը սպեցիֆիկների համար ուղղակի խելագարվել էին ու ասում էին, որ անպայման արժի գնալ կինոթատրոն ու 3D-ով նայել, ու մարդիկ չէին սպասում հետո օպերացիան դուրս գա, որ տենց նայեն, էլի ոնց անում էինք ժամանակ, ու երևի հենց դրա համար էլ գնացել նայել են, ու իրոք այդ մեծ, շատ-շատ մեծ գումարը ու մարդկանց թիվը, որ գնացել նայել են, բայց փաստորեն գնում նայում են ու իրենց դուր է գալիս, ինձ էլ օրինակ հենց սպեցիֆիկները դուր են եկել, չնայած ինձ համար լիքը հարցեր անպատասխան մնացին, թե օրինակ Գրեյսի աղջիկը ընդհանրապես ով է, ինչ կապ ունի ինքը ծառի հետ, ինչի համար, ոնց, դե գուցե այդ երրորդ, չորրորդ, հինգերորդ ֆիլմերում մենք ունենանք, ի դեպ երրորդն էլ նկարել են, ու քանի որ քննադատները ասում են Կեմերոնը ագահությունը որոշել անի եւ 2 տարի հետո ֆիլմը ռիլիզանի, քանի որ սպասում են, որ այս ավատարը հայփ կբռնի եւ լիքը փող կհավաքի, երրորդն էլ դեմի 2 դե այն որ կխփի ռեկորդը, էլ չեմ կասկածում, որովհետեւ եթե այս կարճ ժամանակում 2 միլիարդ անցավ, իսկ նա 2.8 Դե նա մի քանի անգամ արել է եղել, այնպես չի որ մի ռելիզից է այդքան գումար հավաքել։ Հիմա հաստատ։ Մանավանդ մենակ ֆիլմի միջոցով այսքանի հասել, սպասվում է ավատարի խաղը հանեն։ Այ խաղը հետաքրքիր է, ասեմ ինչի, որովհետև խաղերը միշտ բաների վրա, այ խաղերի մեջ այդ վիզուալները շատ կարևոր է,
շատ կարևոր է լուծումները, թե ինչին ոնց ես գնում եւ այլն։ Խաղերի դեպքում ուրիշ է։ Համակարգչային վիդեո խաղեր սիրում եք խաղալ։ Այո, ես շատ եմ սիրում։ Խնդրեմ, երբեք չխաղաս առաջին ավատարը։ Չէ, չեմ խաղացել։ Ես փոքր ժամանակ բանն եմ խաղացել, մուլտ վերսիայի խաղն եմ խաղացել PlayStation 2-ի վրա, ու շատ էր դուրս եկել։ Ճիշտ է, այն ժամանակ այդ գրաֆիկական լուծումը չկար, բայց շատ հավես էին ստացել։ Որ ավատար 2-ը նայում էի, իմ մոտ մի պահ տպավորություն կար, որ ես նստած այս վերջի Batman-ն եմ նայում, որտեղ Batman-ի ժամանակ էլ ինքնուն արդեն կեսից տանում էր։ Բայց հետո Batman-ը նորից եմ դրել նայել։ Բայց կարամ բացատրել ինչ եմ դրել այդ Batman-ի մեջ, էլի է տաղկալի պահակա, հա, ասեմ, շատ է ձգձգած, ինչ-որ այդ զագատկեքը շատ է, եվ այն է, եվ այն է, բայց Batman-ի մեջ երաշտությունն է շատ լավ արել ֆիլմի հետ, կադրերի հետ, թե ոնց են այդ զլայդերները դուս գան, ինչ-որ մութ անկյուններից, եվ այն է, Ես թողել եմ իրոք։ Էլի ICU-ն են, բայց օգտագործել։ Ախր առաջին, ես հասկանում եմ, որ դա տրենդային է, դա նախկինում շատ այնպես հայտնի ստեղծագործություն է եղել, նորից պետք էր ինչ-որտեղ խցկել, բայց էլի այնպես ոնց որ ալարել են նոր բան հորինել մտածել, նոր սաունդ։ Նույն բանն է, ինչ որ։ Էլի այդ ICU-ն, որ լսեցի, ասի, հա, օքեյ, ուրախ եմ, որ էլի կա, բայց չէ, էլի ինչ-որ նոր տրենդային բան էր պետք։ Մի հատ չար էս ֆիլմից Weekend-ի թազա եր։ Շո, ուրիշ ոչ մի բան ես էս ֆիլմից չեմ ստացա։ Մի բան եմ ասեմ, որ իմ համար շատ абսուրդ էր, որ բոլերը խոսում էին անգլերենով։ Իմ համար ծիծաղելի էր իրոք, որովհետև լավ, առաջին ժամանակ մենք տեսնում էինք, որ Grace-ը ինչ-որ սովորացրել է, բայց երբ որ լրիվ աշխարհի կեսը գնում են իրանք ու այնտեղ մարդիկ իրար մեջ են անգլերեն խոսում իրանց լեզուն թողած, մի տեսակ արդարացված չէ, այլ սենց Այդքան լավ չի, ինչքան ինձ թվում է բանը, մարդկանց ենթագիտակցության մեջ մտցնել world domination-ը անգլերենի։ Ամերիկայի նպատակը, հա։ Ասենք, իրոք սիրումն էր հենց առաջինի ժամանակ էլ, որ ինչ-որ նոր լեզու է իր լսում, իրոք շատ-շատ սիրումն էր։ Դե ստեղալ արել են նոր լեզու, հորին են երևի, ժամանակ չի եղել, 13 տարի։ Եթե ինչ ամենաերկար նկարված ֆիլմը 12 տարի է, բայց անունը չեմ հիշում, հենց այդքան տևելան նկարանում է։ Բայց եթե ճիշտ գիտեմ, մոտ 5 տարի ոչ սցենարին է գրվել։ Հա, անդրադ փոփոխությունները եղել։ Հա, ռեալիզմը 8 անգամ հետաձգվել է, դրաման էլ երևի 15 տարի գրել ու գրել սա։ Հա, փոքր պրոստը։ Ես ավելի մեծ ակնկալիք ունեի, չէ, 5 տարվա համար։ Դե ըստ էության առաջին ֆիլմը ինքը սիրո խոստովանություններ բնությանը ու ինքը ցույց էր տալիս մարդկանց վատ վերաբերմունքը, թե ոնց ենք մենք, չգիտեմ, ռեսուրսներ ծախսում, օգտագործում, ոնց ենք վարի տալիս բնությունը, այդ բոլոր քննադատների վերդությունները, որ նայում ես, առաջի բանը, որ իրենք ասում են, սիրո խոստովանություն բնությանը։ Այդ իմաստով էր ինքը նաև յուրահատուկ, կար ինչ-որ մեսիջ, պահպանենք բնությունը, ցույց էր տալիս մարդկանց վատ լինելը, թե ինչքան վատն են իրանք, երբ որ խոսք վերաբերում է բնությանը, ինչ-որ բան քանդելուն, վնասելուն, վարի տալուն։ Այդ կոնտեքստում ինքը կարևոր նաև մեսիջ ուներ։ Իսկ երկրորդի մեսիջը, հա, էլի ջուրը սիրում ենք։ Okay. Ակլիմայի փոփոխություններ, բաներ, հա, հասկանում ենք, ջրային պաշարների պակաս աշխարհում, okay, դա ենք հասկանում, հասկանում ենք, որ իրանք։ Հա։ Ես երկրորդի մեսիջը կհասկանայի, բայց ջուրը չէ։ Երկրորդի մեսիջ կհասկանայի, որ օրինակ բանը ոնց պետք է պահի իրան ղեկավարը, ոնց պետք է պահի իրան հայրը, ընտանիքի, այդպես իրավիճակներում, բայց կհասկանայի դա մի դեպքում։ Եթե օրինակ է իր անդամներից մեկի իր տղան է, չէ՞, հա, իր տղայի զոհվելը, եթե այնպես ներկայացնեի, որ դա իր համար տրագեդիա է, բայց ինքը դա իր մեջ զսպում է եւ շարունակում է կռվել, եթե գոնե դա դրան ինչ-որ լուծում տրված լիներ, ես օրինակ իր հոր կողմից ոչ մի տրագիչսկի ռեակցիա չեմ տեսել, մայրը, հա, բայց ախր մայրը այնպես ոնց ասել, իմ համար ինքը երկրորդում նստպավությունը, ինքը երկրորդ բանում է, երկրորդ պլանը, երկրորդ պլանը, լրիվ երկրորդ պլանը, սա շեշտը դրված այդ երեխիքի վրա, մեկ էլ հոր վրա, այդ եմ ասում, եթե գոնե հոր ռեակցիան իր, չգիտեմ, տղայի զոհվելու վրա մի քիչ ուրիշ լներ, մի քիչ, ասենք կամ ինչ-որ վատ բաներ տեղի ունենար, ավելի վատ դրանից հետո, դե դրանից հետո ինչ ալինում, մարդու մեջ էմոցիաները շատանում է եւ այլն եւ այլը։ Օրինակ ես կտայ այն երեխուն կսպանեին Պաուկին, հա, աննը մորած, հա, իր հետ կապ պերսոնաժի անունը իդեպ ընդհանրապես չեմ հիշում, մենակ իրանն եմ հիշում, որտեղ ասենց բрям շատ շատ է
ու տենց զգացվում է որ մեկը մեռնելու է ու այդ մեռնողի անունը չէ։ Պաոկի հետ կապված ես կարծում եմ որ իրեն Ջեյքի նման են սարքել, ոնց Ջեյքն էր առաջ մարդկանց մեջ ու տեղափոխվեց ավատ դարձավ նայ օյաստացում ոնց էր նավի նույն ձևով շատ հավանական է որ Պաոկը ապրելով մարդկանց մոտ հա ու ինչ որ դավաճանի ինչ որ մի բան ունի բայց որտեվ պոսուցի նույնիսկ այս ընթացքում իրանք թողացին Պաոկին գնացին չնայած որ ինքը իրանց ընտանիքի անդամն էր մոռացան գնացին ու ինքն էր էլի Պաոկն էր այդ ամենը ցույց տալիս առանց ես իր լոգիկան ու մոտիվացիան բացարձակ չէի կարողանում հասկանալ որովհետև պարզ էր որ իրենք վատն են ինչի համար իրենքը ցույց տալիս այդ ամենը իրոք չեմ հասկացել մինչև վերջ ու վերջում ինչ որ երբ որ տեսնում ան որ իր ընկերներին իր եղբայրներին ինչ որ բան են ուզում անեն նոր արտանանում է սկսում է ինչ որ բան անել ու դրանից հետո այդ հումնարանը դիպրում ես պրոստը հա այդ բանը դա այս քրկերը չեմ հասկացել ինքը իրար չկտնում բանը դես այդ երրորդում են նույն մարդուն էլի բանացնելու ես չեմ կարծում որ երրորդում քլորիչը դառնա զլադեյ երևի ինչ որ հուսամուրիշ ինչ որ զլադեյի կբերեն շատ մեծ հավանականություն կա որ քլորիչն էլ դառնա Ջեյքի նման ու մտնի այդ աշխարհ նավի դառնա իրոք նավի դառնա որովհետև այդ քրկերը բան չեր էլի սր Իսկ ուղղակի պետք է այդ պերսոնաժին վերածնել։ Ուղղակի 3 անգամ նույն զլադեյին ցույց տալը այդ կլինի ահա որ մաքսիմալ հավանաբար։ Դե հաստատ հիմա դրան է գնում, որովհետև փրկի։ Գուցե 5-րդում է վերջին դիվանը։ Ես չգիտեմ, ես անհետաքրքիր էր ահա որ անգամ 3-րդ անգամ տենալ նույն պերսոնաժին էլի որպես զլադեյ։ Բայց ինքը նույն պերսոնաժը չէ, որովհետև ինքն էլ ասում է, որ ես գեներալը չեմ, ես ուղղակի ունեմ իր հիշողությունները, ես լրիվ ուրիշ եմ, ու եթե նույնիսկ այդ իր տղայի հետ կապված էլի, չգիտեմ, ինչ որ պահ գալիս է, որ հասկանում ես, որ ինքը իր տղայի համար անհանգստանում է, չնայած ասում է, որ ինքը տղա չի։ Բայց դա իր տղան չի փաստացի, դե երևի երրորդում կամ չորրորդում կմաքրեն իր բոլոր հիշողությունները, իրան կդարձնեն ինչ որ, չգիտեմ, անկախ կերպար, որը նորա ձեռք բերում ինչ որ հիշողություններ, էքսպերիենս եւ այլն։ Ճիշտ ասած իմ մոտ երեք նորիշ դարձավ, ի՞նչ կանեք, եթե օրինակ երկրորդ անգամ ձեզ հնարավորություն տային ապրեք ձեր կյանքը։ Ես բան չի փոխի։ Բան չի փոխի։ Չէ, բացարձակ։ Այդ ձևաչափն էլ իր մոտ է ինքը ստացել է երկրորդ հնարավորություն, իր հնարավորությունը տվել երկրորդ անգամ այդ կյանքը ապրելու, ինքը հաստատ փորձում է նախ եւ առաջ իր վրեժը լուծի իր մարդկային մարմնի համար։ Հետո դավաճաններին պատժի, իսկ ի դեպ մի հատ փաստ մոռացանք, որ Ջեյքը իդեալական դավաճանա ֆիլմի մեջ երևում։ Դավաճանեց մարդկանց, դավաճանեց իր ցեղը ու դավաճանեց իր հոր պոստը, այսինքն հայրական դիրքը։ Դա տիպիկ մարդկային վիճակ։ Տիպիկ մարդկային վիճակ։ Մարդիկ միշտ էլ տենց են։ Ու այդ վիճակների համար մենք ընդհանրապես չենք հասկանում ինքը ինչ է մտածում, իր գլխի ներսում ինչ է կատարվում։ Հնարավոր է եւ որ ինքը ընդհանրապես հայր չի ունեցել, իհարկե չգիտեմ այդ դրա մասին, բավական տեղեկություն չեմ ուսումնասիրել, այսինքն ինքը տիպար կերպար չի ունեցել իր աչքի առաջ, որ հասկանա, թե ում պետք է նմանվեմ։ Պետք է անկեղծ ասեմ, ինձ թվում է Կամերոնը այնպես փրկելու լուծումներ չի գցել կինոյի համար, ոնց որ դու ես պատկերացնում։ Ինձ թվում է նորից երրորդը սրա հաջորդը լինելու է։ Շատ ավելի վատ։ Ինձ թվում է ինքը ոչ մի լուծում չի գտնելու այս երկրորդի ֆիասկոին, այսպես ասած, ֆիասկո թվերի տես, դա իրանց համար ֆիասկո չի, որովհետև թվերը իրանց արդարացնում են, բայց լիքը մարդկանց համար, ովքեր որ ֆիլմերը սիրում են, ֆիլմ շատ են սիրում, իրանց համար սա տախտակաբանություն է, պրոստը նայելու ոչ մի բան։ Դա երրորդը կարելի է ուղղակի նայել, ոչ մի բանի մասին։ Դե իրականում ասել է շատերը նայելու համար, ես ինձ դուր եկել սպեցիֆիկները, ես նայել եմ 3 ժամ, սենց ապշեց նայել եմ մենակ սպեցիֆիկներին ու ամեն անգամ ինչ-որ հարցեր ինձ տալով, թե սխի եղավ, սխի եղավ, ուրա այն Ջեյքը, որին ես այդքան հավանել էի առաջին ավատարից, ու իմ համար նաև հարց էր, թե երբ որ Ջեյքի եղբայրը մահանում է, իրեն ասում են, որ դու նույն իր հետ նույն դեյնքան ունես, ու մենք ստացել ենք մի ավատար, որը շատ թանկարժեք է, դրա համար մեր բախտը բերել է, որ եղբայրը
զույգերեիք, ու երբ որ այս երկրորդ ֆիլմի մեջ մեզ ցույց են տալիս քանի գլորիչ այդ գնդապետ գեներալ, գնդապետի հետ այդքան նոր ավատարներ, մտածում ես լավ, այդ որտեղ է ստացան, ու եթե Հա նույն է թանկարժեք մետալի մետաղի պահը։ Հա, չկար, ուր էր։ Սկզբից չկար այդ մետաղը, ուրիշ մետաղ կար նախկինում։ Լուսաբանում այդ պահով միկրոսխեմաները նախագծելու համար պետքա կիսահաղորդիչներ։ Սիլիկոնն են օգտագործում հիմա։ Սիլիկոնի օքսիդի վրա հավաքում են սխեմաները։ Ֆիլմի սկզբում ցույց էր տալի ու ասում էր, որ վերջացել է կիսահաղորդիչների երկիր մոլորակի վրա, որը իրականում այդ խնդիրը կա հիմնվածությամբ, շուտով վերջանալու է, եւ անապտանյումը վերցել են որպես ղեր կիսահաղորդիչ, ինչ չեմ հիշում, որ ինչ տերմինով են դիմում այդ անապտանյումին։ Հիմա հիշենք նաեւ մի կադր, որ ցույց է տալի երկիր մոլորակում Ջեքը ոնց է տեղաշարժվում մարդկանց միջով։ Բոլորը դիմակներով, օդը կեղտոտ, իհարկե չգիտեմ, այնտեղ ֆիքսվում էր, որ ածխածինն է վերջանում, բայց չի կար ածխածինը վերջանա, թթվածինը կարա վերջանա։ Այստեղ հարցն ի՞նչ է, որ մարդկանց օրգանիզմները արդեն դեգրադացիայի են ապրում, երկիր մոլորակում արդեն ռեսուրսներ չկա, օրգանիզմները լրիվ փչանում են եւ վարի են գնում։ Իրանց պետք են տեխնոլոգիաներ, որոնցով վերականգնեն ապրելակերպ արհեստականորեն, բայց մեկ էլ հոբ հայտնաբերում են կետերին, ովքեր հնարավորություն են տալի մարդկանց երկարաձգել իրենց կյանքը։ Այդ սյուժետի ընթացքն է, որով դรามար են իրենք գնում կետերին, սկսում վնասել։ Բայց կետերի այդ պահը տենց շատ կողքից վերված է, եթե հավաքսրտի չի լուսաբանվում ֆիլմի ընթացքում ու շատ հարցականներ են առաջացնում նշանը։ Դե եթե իրենք գլխավոր գիծը տանեին, գուցե ինչ-որ ավելի լավը ստացվեր, բայց երբ որ ուղղակի բերում են որպես օգնելու ձև այդ գնդապետին, ու հետո ենք մենք իմանում, թե ինչի համար են տանում, այն շատ աբսուրդ էր, ու հատկապես որ այստեղ էլ անապտանյումը ընդհանրապես չկար, դու չէիր հասկանում ինչն է մոտիվացիան, ու նույնիսկ այդ գլորիչի ինձ համար ինքը ավելի շատ կուզենար ոչ թե Ջեյքին սպանել, այլ իր կնոջը, որովհետև փաստացի կիններ սպանել, բայց չգիտեմ, ի՞նչ, ոչ մի բան։ Ու ասեմ, Գրեյսի աղջկա հետ կապված հարցեր էլի, ոնց ծնվեց, այդ երբ հասնեց։ 13 տարին քիչ ժամանակ չի։ Ու ես սպասում էի, որ ինչ-որ իրանց աստծո հետ, ոնց էր կոչվում, Էյվայի հետ, ինչ-որ ցույց են էլի տալիս, որ զուգահեռներ կա ու ինքը կապ ունի Էյվայի հետ, բայց շատ քիչ ցույց տվեցին ու երևի 4 կամ 3-րդ կամ 4-ում ավելի լավ ցույց կտան, ու եթե իմ կարծիքով այսքան ժամանակ պահել են Գրեյսի մարմինը, գուցե Գրեյսը հետ գա։ Որովհետև եթե ինքը կապ ունի Էյվայի հետ, իսկ տենց մի թեորիա կարդացի, որ ինքը ծնվել այն ժամանակ, երբ որ Գրեյսին փորձում էին փրկել, ու Գրեյսը վերածնվելա հենց իր աղջիկը առանց իմանալի իր մեջ պահելով Էյվայի ինչ-որ հատված, դրա համար կարողանում է Էյվայի հետ կապի մեջ մտնել, ու թեորիայի համաձայն, եթե ինքը ուզի, եթե իր մեջ ամեն ինչ զարգացնի, ինքը կարողանա Էյվայի հետ խոսել, Էյվան կտա իր մոր հոգին, ինքը կգա այդ մոր հոգու մարմին մեջ ու մայրը կգա happy end։ Այն մոտավորապես ես կինոն հենց էլ այսպես, այսինքն չես կարող գտնել սյուժե, ցիպոչկա չես կարող գտնել, ամենք փորձում ենք ինչ-որ բաներ գտնենք, չենք կարող, այ հենց այդ ֆիլմի մեջ ամենատաղ կալին երիկ չես կարող գտնել, մի հատ էլ այնքան երկար է նկարած, որ ոնց որ վերջից հետո վերջը որ գալիս է ֆիլմի, ես չեմ հիշում թե սկզբում ինչ է եղել։ Ահա, ես 3D-ով եմ նայել ու շատ-շատ ավելի գլանված էի նայում, գուցե այդ էլ պատճառը, որովհետև լսել էի, մի քանի տեղ կարդացել էի, որ անպայման պետք է 3D-ով նայել, ու գնացի հենց 3D-ով նայելու, ու շատ գլանված նայել եմ, բայց ամեն դեպքում էլի կասեմ, որ խնդիրը սյուժեն էր, տվել էին մեզ սիրուն սպեցեֆեկտներ, բայց այդքանը, ու ես շատ բոլորս երևի հույս ունենք, որ մյուսը 3-րդը, 4-րդը արդեն ավելի լավ մշակված սցենար կլինի, եթե այսքան տարի աշխատել են, ու եթե արդեն իսկ կարվածա
տեսնենք ինչ կստացվի, բայց երկու տարի հետո ավելի մեծ բում կհանի իմ կարծիքով, քան սա, որովհետև սրանից մարդիկ շատ մեծ ակնկալիքներ ունեին, ինչ որ մեծ բլոկբասթեր ինքը դարձավ, ու այս նույն ակնկալիքներով ինքը իրենք կգնան երրորդ սերիան նայելով, չհաշված են այն մարդկանց, ովքեր որ սիրում են ֆիլմը ու չեն գնա կամ կգնան ուղղակի նայելու, որովհետև մարդիկ էլի մեզ նման գնացել են ուղղակի նայելու, տեսնեն այդ ինչա, ոչ թե այսպես ֆանատ դարձան եւ այլն։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ այսօր գալու եւ խոսելու համար, իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին հետագա հաղորդումները բաց չթողնելու համար։